Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Մեր թվարկությունից առաջ 9-րդ դարում հայկական լեռնաշխարում Վանալիճի ափին առաջացավ Վանի հայկական թագավորությունը, որին անվանում էին նաև Ուրարտու, Բյայնիլի կամ պարզապես Արարատյան թագավորություն։ Վանի թագավորությունը, ասում են, ժամանակի ամենազարգացած տերություններից էր։ Ասում են, ամենայն դեպս պատմիչներն են պնդում։ Արգիշտի առաջին արքան, ով 5-րդ թագավորն էր Վանում, իր տիրակալության 5-րդ տարում մեր թվարկությունից առաջ 782 թվականին հիմնադրեց Էրեբունի ամրոց քաղաքը, այլ բառերով ասած մեր օրերի Երևանը, որը դարձավ երկրի կարևորագույն քաղաքներից մեկը։ Հետաքրքիր անցել են դարեր եւ տասնամյակներ եւ պատմություններ։ Այսօր Երևանը մեզ համար իսկապես ամենակարևորագույն կետերից է աշխարում, մեզ հայերիս համար։ Հետաքրքիր է, որ մայրաքաղաքը կամ քաղաքամայր Երևանը այսօր շատերի տեսանկյունից ներկանում է իբրև քաղաք-պետություն։ Սա լավ է արդյոք, թե վատ։ Ինչպիսի հետևանքներ կարող է իր հետ բերել այս տենդենսը եւ ինչ ասել է Երևան իր անցյալով ու ապագայով։ Այս ամենի մասին խոսելու ենք այսօր հենց երևանցիների հետ, մարդկանց, մասնագետների հետ, որոնցից յուրաքանչյուրն իր ասպարեզում ապրել է բավականին երկար կյանք եւ ունի հին Երևանի պատկերացումն իր մեջ, ներկայիս Երևանի երազային պատկերացումը եւ կարեւորը գիտի ինչ խնդիրներ ու առաջադրանքներ պետք է լուծել, որպեսզի Երևանը մնա առողջ։ Ասում եմ բարի երեկո իմ հարգարժան և սիրելի հյուրերին ու ներկայացնում նրանց։ Եղանկարիչ Նիկոլ Աղաբաբյան, բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռադիկ Գաբրիելյան, երաժիշտ, դերասան, երգիչ։ Այս կողմում սիրով ներկայացնում եմ ճարտարապետ, պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետ Հրաչ Պողոսյան, բարի երեկո։ Մեր երիտասարդության տարիների ամենահաճելի ու գեղեցիկ ռոմանտիկ երգերի հեղինակներից մեկին եմ ներկայացնում երգիչ երգահան Արտավազդ Բայաթյանին։ Սերգեյ Փարաջանովի թանգարանի տնորեն, Հայաստանի ժուռնալիստների միության անդամ, արվեստի վաստակավոր գործիչ, լուսանկարիչ, որը իր պատկերաշարում ունի բազմաթիվ պատկերներ հենց երևանյան գեղեցիկ ինտերիերի ու էքստերիերի, Զավեն Սարգսյան, բարի երեկո։ Բարի երեկո եւ բարի գալուստ։ Պարոն Աղաբաբյան, առաջին հարցը ձեզ եմ ուղղում, հղելով հենց ձեր խոսքին։ Հայաստանը Երևանն է, Երևանից դուրս Հայաստան չկա, թշվառություն է, թեև Երևանի փայլն էլ արտաքուստ է։ Իրականում մեր քաղաքը խնդիրների ծով է, Երևանը պետություն է պետության մեջ։ Մի առիթով Երևանի մասին խոսելիս այսպես է արտահայտվել, ես վստահ եմ, որ սա լավ իրականությունից չէ, որ արտահայտվել եք այսպես։ Կասեք, խնդրում եմ, ինչպիսին է ձեզ համար իրականում Երևանը եւ ինչ խնդիր եք տեսնում այսօր, կոչելով նրան պետություն պետության մեջ։ Նախ, Երևանը բոլորիս մայրաքաղաքն է, ոչ միայն Հայաստանում ապրող հայերի, այլ ընդհանրապես հայերի, և դրա համար առավել պիտի մենք ուշադիր լինենք մեր մայրաքաղաքի նկատմամբ։ Նախ, Հայաստանը միայն Երևանը չի, ես հաճախ եմ գյուղերում լինում, Երևանից դուրս, ամենածայրամասային գյուղերը, որ ոչ մի աղերս չունի այս Երևանի հետ, որը որ այսօր մենք ներկայացնում ենք որպես մեր երկրի մայրաքաղաք։ Ընդամենը Երևանից 25-30 կիլոմետր Մասիսի գյուղեր է գնանք, միջև հիմա մետ վառելիքը, բենզինը բանկեքով են վաճառում, դա աբսուրդ է, աբսուրդ։ Եվ մի ուրիշ բան ուզում եմ ասեմ, որ Երևանի այդ թվարկեցիք, որ հին քաղաք չէ, 2700 չգիտեմիչ կան, չէ, բայց մենք Երևանում հիմա 100-150 տարեկան շենք շինություն չենք կարող գտնել եկեղեցիներից բացի։ Իսկ դա այդ շենքերը ոչ միայն շենքեր են, դրանց մեջ էներգետիկա կա, դրանց մեջ հիշողություն կա։ Պարոն Աղաբաբյան, մեկ հարց, բայց 1918 թվականին միայն Երևանը հրճակվեց իբրև մեր 12-րդ մայրաքաղաքը, այսինքն մինչև այդ այն չուներ այն բոլոր շինությունները, որոնք մենք իսկապես կարող ենք պահպանելով հպարտանալ որպես շինություն։ Խոսքը իհարկե բնակելի շինությունների մասին է, չհաշված Էրեբունի թանգարանը եւ այն հին կառույցները եկեղեցական, որոնք որ նայեք, այն ինչ որ ունենք, գոնե դա պիտի պահենք։ Օրինակ հին Թիֆլիսը, որ ես ասում եմ հայի, ես մի շարք ունեմ, հայի Թիֆլիս եմ դերել անունը, որովհետեւ հայի Թիֆլիսի մասին եմ խոսում, այսինքն քաղաքաշինական ճարտարապետությունը, որ պահպանվել է հայոց մեջ, այդ հին Թիֆլիսն է, Գյումրին էր, դժբախտաբար ավիրվեց, Շուշին, Գորիսը։ Երևանում համարյա թե չկա հայ քաղաքաշինական ճարտարապետությանը բնորոշ այն բակային տները, բալկոնները եւ այլն եւ այլն։ Իսկ դրանք հիշողություն են, կարևորագույն հիշողություններ, որը որ քանդում են, տեղը բերում են, նոր բան են դնում։
Մտածողությունն էլա փոխվում։ Գիտեք, ես հիշում եմ, երբ նկարում էինք Նարդոսի սպանված աղավնին, ռեժիսորը իսկապես այդ խնդրի առջև էր կանգնած, երբ մենք Երևանում չէինք կարողանում գտնել որևէ հին շինություն, որի մոտ գոնե թվացալ ստեղծենք 19-րդ դարի պատրանք։ Մենք գտանք Սիխնաղիում, Թիֆլիսից մի քանի ժամ հեռավորության վրա, Սարարում գտնվող Չիքնաղ մի քաղաք էր, և գտանք Գյումրիում մի քանի այգիներին մերձ կառույցներում։ Պարոն Պողոսյան, իսկապես յուրաքանչյուր քաղաքի դեմքը դիմանկարը առաջին հերթին իր ճարտարապետությունն է։ Նախքան անմիջական մշակույթին ծանոթանալը մարդիկ տեսնում են առաջին տպավորությունը։ Որն է այսօր մեր ճարտարապետական նկարագիրը ըստ ձեզ։ Այն մարդիկ, ովքեր ասում են Երևանի մասին, թե հուշարձաններ չկան, բան եւ այլ եւ այլ, իմ կարծիքով մի քիչ հեռանում են իրականությունից, որովհետեւ Երևանը այն, որ ես հիշում եմ արդեն, եւ այն, ինչ որ ես գիտեմ, հետևյալն է եղել։ Ուրեմն 24 թվականին առաջին գլխավոր հրատագիծը կազմել է Թամանյանը, ճիշտ է։ Իսկ 1911 թվականին նոր Երևանը ստացել է Գրբուլախից բերված ջուրը, ի շնորհիվ մի 6-7 առևտրականների, հայ, որոնք ապրում էին Երևանում։ Եվ Երևանը եղել է կիսով չափ բնակված հայերով, մի մասը եղել են թուրքեր, ես դրանց նույնպես հիշում եմ, և այդ թվականներին ունեցել է 20,000 բնակչություն ընդամենը։ 20,000 բնակչություն ունեցող մի բնակավայր, բնականա, որ չէր կարող ունենալ այն շինությունները, որը մենք պատկերացնում էինք, ասում ենք Էրեբունի, Երևան, 2000 տարեկան, 2700, չգիտեմ ինչ, և չկա հնություն։ Չկա, այո, չկա, որտև չի էլ եղել այդպես։ Եղել է մի փոքր քաղաք, 20,000-անոց, երբ որ Թամանյանը սկսել է անել 150,000 մարդու համար գլխավոր հրատագից հեռու հեռանկարի համար։ Բացի դրանից, ինչ որ Երևանը հասցրել է ունենալ հիմա, դա իմ կարծիքով Երևանի դժբախտությունն է, որովհետև Երևանը պետք է այն 20,000-ից հասներ ոչ թե 2 միլիոնի, իսկ Երևանը իր ագլոմերացիայով 2 միլիոն է, հիմա Երևանից եթե գնաք դեպի օդանավակայան, փարակարը հիմա Երևանա, թե ուրիշ մարզա, հայտնի չի, որտեղ կպած է իրար, ամեն ինչը մեկը մեկի մեջ ձուլված է։ Այնպես որ Երևանը շատ է մեծացել, մեծանալով նա վտանգ է իրենից ներկայացնում ամբողջ Հայաստանի տարածքի համար։ Եվ այդ վտանգը շատ ռեալ վտանգ է, և ես կարծում եմ, որ այն առաջարկությունները, որ հիմա լինում են Երևանից որոշ բաներ հանելու, Երևանը բեռնաթափելու համար, դրանց պետք է լրջորեն մոտենալ։ Բացի դրանից կա ևս մի ահավոր վտանգ, դա նաեւ, որ կուտակելով այստեղ, այս մի տեղում բնակչության կեսը, այն էլ բնակչության սերուցքը, մտավորականությունը, երիտասարդությունը, կառավարությունը, բան, ամեն ինչ կուտակելով մի տեղ, մենք դրանով դրել ենք մի մեծ վտանգի առաջ մեր ամբողջ երկիրը, որովհետև ոնց որ ասում են, բոլոր հավքիթները մի զամբյուղի մեջ չի կարելի պահել, էլի։ Աստված չանի, եթե Երևանում լինի երկրաշարժ, իսկ որ դա լինելու է հաստատ, բոլորը գիտեն, երբ է լինելու չգիտեն, բայց որ լինելու է անպայման, դա ահավոր վտանգը ամբողջ մեր երկրի և մեր ազգի համար։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, ես իհարկե համակարծիք եմ ձեզ հետ և ձեր մտահոգությունների հետ, բայց ինչպես և պարոն Աղաբաբյանը նշեց, Թիֆլիսը շատ բնորոշ հայկական նկարագիր ունի իր ճարտարապետական առումով, և դրա մեջ, այո, մեր դերակատարումը շատ է և մեր մեղավորությունն էլ է շատ։ Ձեր նշած մինչև 24-ը և դրանից առաջ հայը միշտ շենացրել է ուրիշի քաղաքը, ոչ միայն Թիֆլիսը, ես վստահ եմ, որ և Բաքվում կարող են գտնել մենք շատ հայկական հետքեր և շատ տարբեր քաղաքներ։ Սա մեր ցավալի իրականությունը, երբ մենք գնում ենք, շենացնում ենք ուրիշի հողը, երկիրը, հետո առիթ է հանդիսանում, միանգամից գաղթում ենք և նոր վերջապես հիշում ենք մեր երկրի մասին, թեև այն ժամանակ չունենք նաև պետականություն, ինչ ճիշտն է ճիշտ։ Կարճատև դադարից հետո մենք կշարունակենք քննարկել Երևանը մայրաքաղաք է, թե քաղաք պետություն իր բոլոր հնարավոր վտանգավոր ազդեցություններով։ Մարդկային գործոնն է եթերում, տաղավարս լի է սիրով, լի է երևանցիներով, լի է սրտացավ մարդկանցով, և ուզում եմ արդեն հարցս ուղել Զավեն Սարգսյանին և նաև Ռադիկ Գաբրիելյանին, Սերգեյ Փարաջանով, Մհեր Մկրտչյան,
այն ժամանակ կարող ենք շարունակել ասելով Էլվինա Մակարյան, ինչու ոչ, Ատոմ Էգոյան թեկուզ, Ռոբերտ Սահակյանց, քաղաքային տակ լավ կարևոր ջերմ մարդիկ։ Իմ երիտասարդ գործընկեր Ավետ Բարսեղյանը գրել էր երգի մեջ, Երևանը տուն ու շենք չէ, Երևանը մենք ենք։ Այնուամենայնիվ, ովքեր են այսօր Երևանի էլիտա կոչվածը, ովքեր են այն դեմքերը, ովքեր ժամանակին կարող են թելադրել ճաշակ, որակ, մտածողություն։ Եթե առաջ քաղաքը Երևանը դարձավ միլիոնանոց, ոնց դարձավ։ Դա հիմնականում թիֆլիսեցիներն էին ու բաքվեցիներն էին, որ եկան Երևան տարբեր պատճառներով։ Պետք է նշել նաև, որ գյուղերից շատ են ասում։ Եվ գյուղերից գալիս էին քիչ մարդիկ, որոնք միանգամից ուզում էին նմանվեին քաղաքացու, իրենց պահվածքով, իրենց գործնեությամբ, ապրելաոճով, եւ մենք չենք նկատում, որ քաղաքում շատ գյուղացի մարդ կա։ Բայց վերջին տարիներին այնպես ստացվեց, որ այդ գյուղացիները, որ մեծ քանակությամբ եկան, եւ դա այնպեսի ժողովուրդ էր, որ նա չեր էլ ուզում նմանվի Երևանցու, նա ուզում էր իրան պահի այն ձևով, ոնց որ ինքը սովոր է, եւ ստեղ քաղաքը ուղղակի տրագեդիա ապրեց, որովհետեւ այդ մարդիկ մանուկ հասակում օպերայի բակում չէին ման եկել, հեծանիվ չէին քշել, եւ հեշտությամբ այդ հին թաղամասերը, Սվերդլովի Սպանդարյան փողոցները կարող էին քանդեին, որովհետև նրանց համար թվաբանությունն էր կարևոր, որ ամեն 40 մետրը կարելի է վաճառել 1000 դոլարով, 2000, եւ նրանք կոպիտ ասած թքած ունեին այդ քաղաքի վրա եւ բնակիչների վրա։ Հենց այդ քաղաքի կենտրոնում էին այդ բնակիչները, որոնց բոլորս ճանաչում ենք դեմքով։ Այդ մարդիկ այսօր բնակարան չունեն, շատերին տեսնում ես արտասահմանում, ստիպված գնացել են երկրից, էս է ցավալի։ Ու ինձ համար մի շատ ցավալի բան էլ կա, գիտեք, սրբատաշ խոսք ոչ մի ազգ չունի, ինձ թվում է, սրբատաշ պատ։ Սա ուղղակի հայերի, չգիտեմ, իտալացիքել ունեն, բայց այդ խոսքը չգիտեմ, չունեն։ Եվ մենք աչքներս բացել ենք, տեսել ենք այդ տուֆից կամ բազալտից կամ տրավերտինից շենքերը, որոնք համարել են, որ այդպես էլ պիտի լինի քաղաքը։ Եվ չմոռանաք, որ ես 47-ին եմ ծնվել, երբ որ քաղաքը հոյակապ շենքերով սկսեց ուղղակի զարդարվել, որովհետև ազգային ճարտարապետություն կար, ճարտարապետներ կային, եւ այդ շենքերը այսօր մարդիկ, որոնք չգիտեն սրբատաշը ինչա, կարող են վրան դերել այդ հոյակապ պատի վրա սալիկ կպցնել, ու ոչ մեկը նրանց չի ասում, ինչի էք սա արել։ Որտեվ քաղաքային իշխանությունը այսօր զբաղված է նրանով, որ գա իր բանը վերցնի, ինչ որ իրան տալիք է, ասա գնա ինչ ուզում ես արա, ոչ թե ասի ինգեր ջան, գիտեք, սա չի կարելի անել, ուզում ես շենքը վերևը կառուցել, մի հարկել, հենց կառուցի, որ գետնից դա չերևա, ոնց որ ամբողջ աշխարհում, Փարիզում էլ են կառուցում, բայց ասում են հենց արեք, որ ներքևից չերևա այդ հարկը, ներս դրեք, դիմացը բույսեր դրեք, չգիտեմ, հենց արեք, որ, բայց հիմա իրանց վեճը չի, նրանք ասում են փողը տվել եք, հիմա ինչ ուզում ենք կանենք։ Ցավը սրա մեջ է, ու մի կարևոր հարց էլ կա, ասում ենք Թիֆլիս, ուրիշի շեն ասում ենք, բայց այդ ուրիշը այդ շենքը հարգում է, չի քանդում, Կարսում ոչ մի տուն չի քանդվել, մեկ-մեկ գնում ասում են վատ վիճակ, ոչ, անգամ նախքան ռուսական տիրապետության տները, Սև Տուֆի, այսինքն 2-3 հարգանի գերաններով ծածկված այդ տները, նրանք առել են կարկասների մեջ մետաղյա, որ չփլվի այդ տունը, հետո հնարավորություն կունենան կառուցեն։ Նույնը արվում է շատ տեղերում Թուրքիայում, այսինքն մարդիկ հասկանում են, իրանք տենց տուն կառուցող չեն, որտեղ իրենց որ խոսում ես, ասում են դա հայ կառուցած է, չի փլվի։ Բազմաթիվ անգամ ես Թուրքիայում հանդիպել եմ, թուրքերը հարգում են հայերի այդ ունակությունը կառուցել եւ հենց շենքեր կառուցել, որ կանգնի հազարամյակներ, հարյուրամյակներ, բայց մենք ենք ներես, հիշեք այդ տները ոնց քանդեցին, կովշը դեն սուտ համարակալում էին, հետո խփում ուղակի ջարդում էին, դա երբեք հնարավոր չի հավաքել, հետո կարևորը այդ նույն տեղում տունը լինի, ոչ թե տանես, որտեղ դա հիշողություն է իրոք։ Շնորհակալություն, ես առիթ ու հնարավորություն եմ ունենում պարբերաբար շրջելու աշխարհով մեկ, եւ ամենահաճելի ու գեղեցիկ պահերից է, երբ կարողանում ես գնալ ու տեսնել հին քաղաքը, Ռիգայի հին քաղաքը, հին Ռիգան, Չինի Վրաստանը։ Փոքր է, բայց շատ հաճելի ու շատ կարևոր տուրիստական։ Մեր կենտրոնը դրանից մեծ էր իրականում։ Ասած սա է, որ գուցե մի ժամանակ լինի ինչ-որ հին Երևանի տարբերակ, թեկուզ հատուկ ստեղծված, ինչու ոչ, էլի Երևանամերձ, օրինակ երբևիցե ես չեմ տեսել այդպիսի նախաձեռնությամբ հանդես գան ու հստակ ներկայացնեն ճարտարապետները։ Պարոն Պողոսյան,
Չի եղել, չէ նման նախագիծ ստեղծել հին Երևան։ Հին Երևան հիմա էլ կա նախագիծ։ Բանավոր։ Բայց նախագիծը կա եւ խոստանում են որ նա կկառուցվի, բայց խնդիրը դրանում չի, խնդիրը նրանում է այդ մի փոքր հին Երևանով հիվանդությունը չի բուժվում։ Խնդիրը մեր մեջ է։ Մենք չգիտեմ որտեղից է դա գալիս, բայց տրադիցիաներ չսիրող ոնց որ թե ազգ ենք։ Պահպանողական չենք։ Ուրիշ քաղաքներում օրինակ կան ենթադրենք Դեղատուն, Տալինի կենտրոնում կամ մի Դեղատուն ընդդեղներ, որը մի 200-300 տարի այդտեղ անպայման Դեղատուն ա, ոչ մեկի մտքով չի անցնում հիմի դա սարքել կոշիկի խանութ, որովհետև դա Դեղատուն ա եւ այդտեղ ա եղել։ Մեր փողոցներում տեսել եք ինչա կատարվում, չէ՞, այսօր հացի խանութը վաղը կոշիկի, մյուս օրը շորի, մյուս օրը սա, մյուս օրը սա, կինոթատրոնը կարելի է քանդել, այս շենքերը կարելի է քանդել։ Մի տեսակ մեզ համար դա արդեն դարել է սենց ապրելակերպ։ Եվ պահպանելու այդ ցավը, մոլուցքը մեր սրտի մեջ չկա ուղղակի։ Գիտեք, հետաքրքիր է, մենք չենք պահպանում նաև հին ժամանակների երգերը եւ նաև արվեստագետներին, այդ շատ կարեւոր է արտավաստ։ Դուք վաղուց է ինչ լռում եք, ոչ թե մեր տաղավարում, այլ առհասարակ։ Ես իմ մանկության տարիներին շատ մեծ սիրով էի լսում ձեր երգերը եւ եթե առիթ է լինում հիմա էլ էլի սիրով։ Երգերի մասին ասիք ներողություն։ Իմ կարծիքով աշխարհում չկա մի ուրիշ մայրաքաղաք, որ այսքան երգ ունենա իր մասին։ Վերջում ուզում եի ասել հենց դա։ Երգերը երգում ենք մայրաքաղաքի մասին, բայց մյուս կողմից էլ մայրաքաղաքի հերդա Քաղաքացին է կորել, քաղաքացի հասկացողություն է։ Ահա, ինչից է կորել, Ռադիկ։ Դե չկա։ Օրինակ։ Դե մարդիկ ասացին, հայեր կեն լծվել են ու չեն մերվել, քաղաքացին էլեմենտար բան ասել, այդ փողոց անցնելը մեր մոտ։ Հիմա մեկ-մեկ կանգնում են, բայց հենց կարմիր լույս է, որ պիտի չանցներ, չէ՞, բայց մեքենա չկա։ Ես երբ կանգնած սպասում եմ, ոչ թե կանաչը չտա։ Լավ, ինքը ժահանամ, բայց հետը երեխեք են փոքր։ Դա էս տեսա։ Լավ, երեխեք անցանք։ Էլեմենտար բան եմ ասում, սիգարետի կցելը։ Ես որ բրցունեմ կպահեմ։ Կպահեմ ինչև հարմար տեղ այդ դրած կլինի, արկղը կցեմ։ Հասարակ էլեմենտար բաներից է, քաղաքացի չկա, հասկացողություն չկա։ Գիտեք, Լոնդոնում վերջերս շատ սիրով նայում եմ, թե ինչպես են բոլոր պուրակներում մարդիկ, որոնք վստահ ունեն հնարավորություն սրճարաններում վայելելու իրենց կենցաղը, խոտերի վրա պառկած ուղակի վայելում էին արևը։ Ամենալավ բանն է։ Լավ, հիմա եթե ես անգամ նստում եմ Երևանյան քաղաքային նստարանին եւ ուղակի, քանի որ այդ պայն ուզում եմ լուսանկարվել այդպես կամ բան ոդկես մի քիչ բարձրացնեմ կամ այլ կերպ նստեմ, նույն ձեր նշած ոչ պահպանողական քաղաքացին ինձ մեղադրում է նստարանը չպահպանելու մեջ, թե բոլովին այդպես չի։ Եվ անգամ խոտին սովորական գազոնին չես կարող քայլել, երբ որ դա նախատեսված է քայլելու, պարկելու, վայելելու համար։ Հիմա սա ի՞նչն է, քաղաքացու խնդիրը, թե արդեն ինչ-որ սխալ ուղղությամբ մտածողության զարգացվածություն։ Դե մտածողության մեջ է կախ։ Հիմա նկարիչ պարոն Աղաբաբյանը գնում է եւ փորձում է գտնել իր պատկերային աշխարհը գյուղերում, ճիշտ է, որովհետեւ այստեղ չի գտնում։ Երևանը, օրինակ, ինձ մի ժամանակ էլ մի առաջարկ եղավ Երևան նկարել, այնմարդ նայեցի, նկարելու բան չկա։ Բայց Գյումրին հազարավոր կտավներ եմ այլ, Շուշին, Գորիսը, Թիֆլիսը եւ այլն։ Այսինքն նկարչական մտնոլորտ չկա եւ դա մենակ շենքով չի պայմանավորված։ Մարդով է պայմանավորված, իմ կարծիքով։ Մարդը, մարդու մտածողություն որոշողները այսօր շուտ անհասկանալի մարդիկ են, սրտացավություն չունեն, թքած ունեն հայի վրա, երկրի վրա, մայրաքաղաքի վրա։ Կուտակում են այ այդ բան, պարոն Ճարտարապետի ասածի նման, կուտակում են ամեն ինչ այստեղ, որպեսզի հեշտ լինի կառավարելը։ Այսինքն, օրինակ սահմանամայր գյուղերը որ գնաք, դատարկություն։ Երեկ ես անցնում եմ նոյեմբերյան ճանապարհով, ոսկե կերած հատվածով, ցանկացած բայ բանը կարող են խփել, թուրքերը կարող են խփել եւ խփում են։ Այսինքն թե ամբողջ Երևանը մենակ Երևանով չպիտի պայմանավորված լինի։ Իշխանությունը ամեն ինչ հավաքվել է Երևանում, ստեղ ապահով լինի, մնացածը թքած։ Այդ տպավորությունն ենք ստանում։ Կարծում եմ, որ մենակ տպավորություն չի, դա իրականություն է։ Երևանից դուրս, երբ գնում ես Սյունիք ու տեսնում ես այնտեղի չքնախ բնությունը, իհարկե հոգիդ փառավորվում է, բայց մինչև այդ ճանապարհը անցնում ես, բավականին լուրջ առողջական խնդիրներ ես ունենում եւ նյարդային տատանումներ, որովհետեւ այդ ճանապարհը երբևիցե Սյունյաց աշխարհին վայել ճանապարհ չի։ 10 տարի արդեն։ Ավերակներ են Երևանում անընդհատ քանդում, սարկում։ Լավ, բայց գոնե սարկում են մենք։ Երևանը չի, չէ՞։ Ես անկախ ինձանից միշտ նայում եմ, չէ, միշտ նայում եմ մարաժոժնեն։ Երտասարդական բանից ես որ պրոսպեկտում եմ կամ
Աբովյանը այդ մասում, որ անկախ ինձանից որ նայում եմ տենում եմ չկա։ Շատ վատ ձեռագիր է դա, էլի Երևանի բնորոշ։ Դե գիտեք ինչ ճիշտ ընտրած տեղ էր։ Մի ոպե Երևանին բնորոշում էր նաև երաժշտությունը, Բողոքի անկյունից մի քիչ վերադառնանք դեպի երաժշտություն։ Ես կողմ եմ, բողոքենք, որ հասկանանք ու լուծենք։ Պարոն Արտավազ։ Դե երաժշտությունը արտահայտում է երևի իրողությունը, ինչ ասեմ։ Այստեղ մի բան կա, մենք միշտ մի մեծ սխալ ենք գործում, երբ բոլոր ուրեմն արժեքները եւ անպատիվ քայլերը որ անում ենք, միշտ ուզում ենք ձևակերպել որպես հա մեր ազգնա, այդպես չի։ Ուրեմն մենք պետք է մի բան լավ բարձ հասկանանք եւ տարանջատենք եւ ընդհանրապես յուրաքանչյուր մարդ պետք է իր բերանը փակ պահի, երբ խոսում է ազգի ընդհանրապես նկարագրից, որովհետեւ այսպես կարելի է, երեխան վատ բան է անում, պետք չի ասել դու վատ երեխա ես, արարքդ վատն է։ Կան ազգի մեջ մարդիկ, որոնք վատ արարք են գործում, բայց դա ազգի հետ շփոթել, խառնել, դա շատ սխալ բան է, եւ մենք դա կոդավորում ենք եւ նստում ենք մեծ-մեծ մտածում ենք, «Էս մեր ազգը սենց, էս մեր ազգն է, սարքեց, քանդեց»։ Եկեք մի բան հասկանանք, երբ սովետական տարիներին ես բոլորն էլ այդ տարիները լավ հիշում եմ, 60-ականներից երևի մի քիչ ավելի շուտ կամ մի քիչ ավելի ուշ սկսեցին Երևանը մեծացնել, եւ պետք չի ասել, որ Երևան եկան միայն գյուղացիները, Երևան եկան բազմաթիվ հայրենադարձներ։ Ես ապրել եմ շենքում, որտեղ Կիպրոսի հայեր էին, Հունաստանի հայեր էին, Թուրքիայի, Սիրիայի, Ռուսաստանի, Ուկրաինայի, ու գիտեք, բոլոր իրենց լեզվով էին խոսում, ամեն մեկը իր լեզվով էր խոսում, եւ պետք էր ինչ-որ մի բան ընդհանուր ստեղծել ընթացքում։ Մեզ ուղղակի համբերություն է պետք, մեզ պետք է համբերություն, որ մենք կարողանանք այդ ընդհանուրը ստեղծել։ Միանգամից ոչինչ չի ստեղծվի։ Ես շատ կողմնակից եմ ռադիկը, որ ասեց, գիտեք, շատ քաղաքներում հատուկ լանդշաֆտ են ստեղծում, որ ինչ-որ մի բան կառուցեն։ Մեր մոտ այդ բնական բանը, ուրեմն այդ կառույցը կար, քանդեցին, հանեցին, այդ ծառն էլ տաշում հանում են, չես հասկանում ինչի համար։ Անհասկանալի բաներ է կատարվում։ Երաբլուրներն էլ տաշում, սարկում են։ Ես չգիտեմ, մենք ուրեմն մարդիկ հարթուկ լանդշաֆտ են ստեղծում, որ գեղեցիկ լինի, ինչ որ բան լինի աչքիդ առաջ, ինչ որ դա արդեն մի քիչ գալիս է մեր երևի տկարամտությունից, ես այսպես ասեմ։ Շատ դեպքերում ասում ենք, որ փորձում ենք ոտք մեկնել ժամանակին համընթաց, սակայն փաստ է, որ այն քիչ երկրներից ենք, որ առավել քանդում է, քան թե եղածի վրա ավելացում կարող է։ Չէ, բավականին շատ բան կառուցվել է, այդպես չի կարելի ասել։ Մենք գիտեք ինչ, մի թուրիմացություն կար, անպայման պետք էր Երևանը սարքել միլիոնանոց քաղաք, դա պետք չէր։ Երևանը երևի 300-400 հազար լիներ, բավական էր, որովհետև ինչպես նշեց պարոն Պողոսյանը, նախագծված էր 150 հազար։ Դատարկվեց ամբողջ Հայաստանը, որ Երևանը ուրճացնեն, դարձնեն մի մեծ ահռելի մոնստր, որը իրան հիմա չի կարողանում ապահովի շատ հարցերում։ Գիտեք ինչ, այդտեղ մի հատ կարևոր էկոլոգիական հարց էլ կա, որ շատ կարևոր է, գոնե իրարից մի քիչ հեռու-հեռու լիներ այդ ամենը, կպած չլիներ, շնչելու տեղ լիներ, հիմա էլ հերիք չի, ուրեմն այդ քաղաքը սենց խտացավ, հիմա կենտրոնը այնպես են խտացրել, ուրեմն դու դուրս ես գալի քո մուտքից ու գլուխդ խփում ես պատին, որովհետև այդտեղ շենք են սարքել, ընդհանրապես շնչելու տեղ չկա, օդ չկա։ Ավելի մի ուրիշ, ճիշտ ես ասում, բայց մի ուրիշ ավելի կարևոր դժվախտություն էլ կա, դեմոգրաֆիական խեղաթյուրումներ են տեղի ունենում, որովհետև Երևանը մեծանալով դատարկում է արվարձանները, իսկ արվարձանները, դու գիտեք, որ օրինակ ես գնացել էի Սաղմոսավանք, այնտեղ մի գյուղացու հարցրեցի, քանի մարդ է ապրում մեր գյուղում, ամենտեղ գրած է վաճառվում է, վաճառվում է, ամեն ինչ վաճառվում է, ասես 10 ընտանիք է մնացել, ասում ես քանը ով են Երևանից գնացած, ուրեմն մարդիկ են, որոնք այնտեղ առանձնատուն են առել, հող են առել, իրանց համար տարին մի անգամ գնում են։ Գյուղ չկա։ Մեղրիում գիտեք հիմա քանի մարդ ապրում։ Կամ Ախտալայում քանի մարդ ապրում։ Չէ, շատ քիչ։ Ընդամենը 3000 հոգի են Ախտալայում։ Այն ծերունիներ են ապրում։ 3000-ից էլ պակաս։ Այսինքն վտանգը գիտեք ինչու՞մն է, որ դատարկելով արվարձանները մենք վակում ենք ստեղծում Երևանից դուրս։ Իսկ վակումը մի հատկություն ունի, մի բանով պիտի լցվի։ Իսկ ինչով լցվի, օրինակ Սյունիքի մարզը, որովհետև որտեղ այսօր ապրում են ընդամենը 160,000 մարդ։ Դե ես ուզում հիշեցնել, որ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում ապրում է ընդհանուր 2 միլիոնից ոչ ավելի մարդ։ Իսկ դատարկելով այդ մասերը մենք հնարավորություն ենք ստեղծում
ուրիշներին գրավել եւ մի օր կարողա կորցնենք, ինչա քիչ եղել որ փոխելենք տարածքը։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք ահա ադրբեջանցիները գնացին, թե չէ իրենք էին վնասում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք խոսում ենք Երևան քաղաքի մասին եւ խնդիրը, որոնց պատճառով որ դատարկվում են նաեւ գյուղերը, ամենադաժան ու ծանր խնդիրն է սոցիալական խնդիրը։ Ցավոք սրտի նույն գյուղացին գալիս է Երևան ոչ լավ կյանքից, գալիս է գումար վաստակելու կամ առհասարակ մեկնում է երկրից էլի սոցիալական խնդիրների պատճառով։ Իրականում եթե ինչ-որ խոսում ենք հարվարձանների մասին, դա Երևանի մասին ենք խոսում, որտեղ դա Երևանի հիվանդություններն են, որ բերում են այդ վիճակի։ Լավ, Երևանյան հիվանդությունների շարքին է նաև այն գեղեցիկ, այն լավ, այն բարին, որը կա չնկատել, ինչպես որ նշեց Արտավազ, դա այլ հաճախ փորձել նայել ուրիշ աչքով ու քննադատել։ Քննադատությունը շատ է տեղին, այսօր մանավանդ երբ դրա համար էլ հավաքվել ենք, որպեսզի հասկանանք հիվանդությունները եւ բուժենք։ Սակայն կան դրական, գեղեցիկ ու շատ հաճելի երևույթներ։ Ինձ համար Երևանը լավ երաժշտության քաղաք է, չհաշված որոշ թերություններ։ Օրինակ, ջազային ու պոպ լավ երաժշտությունը ժամանակին եղել թեկուզ 70-ականներից սկսած։ Կպատմեք մի քանի դրվագ, երբ այն ժամանակ դեռ խորհրդային տարիներին կարողանում էինք պոկվել ու գնալ ինչ-որ ռոք համերգի։ Եթե չեմ սխալվում, Հայաստանում հենց Երևանում էին կարողանում դա իրականացնել։ Ես լավ հիշում եմ 60-ականներին անցկացում էր, կարելի ասել ռոք, այն ժամանակ բիթ էին ասում, բիգ-բիթ էին ասում, եւ դինամոյում, հա, դինամոյում անցկացնում էին, երևի սովետական միությունում միակ այդպիսի միջոցառումներ եւ դրսից էլ էին շատերը գալիս, որ տեսնեն, լսեն եւ նվագեն, երգեն եւ շատ-շատ երգիչներ, որոնց հետո մենք ընդունում ենք որպես մեր սիրելի երգիչներին, դա այդտեղից սկսեցին իրանց գործողությունը։ Գրացկին էլ այդտեղ սկսեց երգել, շատ հետաքրքիր։ Ու շատ-շատ էր, մեր հայ երգիչներն էլ իհարկե, ինչպես ասեցի, Կելվինա Մակարյանն էլ այնտեղ երգեց, եւ Լևոն Սևանն էլ այնտեղ երգում էր, շատ մի խոսքով դա շատ մի պայծառ բան էր, բայց գիտեք, գաղափարախոսությունը թույլ չէր տալիս, որ դա զարգանա, անպայման պետք է խեղդվեր, եւ դա պետք է վերացվեր, եւ այդպես էլ արվեց, ոչ թե փորձեցին ինչ-որ մի ձևով զարգացնեն, եւ ստեղծեն գոնե համապատասխան այդ գաղափարախոսությանը, վերացրեցին եւ վերջ, այսպես էր, ժամանակները այդպես իներ։ Բայց մենք գտնում էինք, չէ՞, ելք ձեռք բերել։ Շատ բաներ պահպանվեց, շատ։ Շատ բաներ պահպանվեց ու շատ լավ երաժիշներ, շատ լավ երաժիշներ այսօր այս քաղաքում ապրում են եւ շատ լավ հիշողություններ կա։ Երբեմն ինչ-որ մի բան լսում ես ու միանգամից տեղափոխվում ես այդ անցյալը։ Ես մի բան եմ ուզում ավելացնել, որ այդ տարիներին, երբ որ Սյոման էր Տերյան երգում, հա, Յունեստը կար առաջին, եվ Ռուսաստանում չկար վոկալ, իրանք գործիքան երաժշտություն նվագում էին, բայց վոկալը շատ թույլ էր ռուսների։ Մենք գնում էինք գաստրոլների, ես հիշում եմ, գալի մեզնից բան էին վերցնում, ավտոգրաֆ, որովհետև տենց չէին լսել տենց երաժշտություն շատ տեղում, բայց հետո մենք դա կորցրեցինք շատ հեշտ։ Արգելքները չեն պատճառը, ուղղակի չգիտեմ ինչ, որովհետև Ռուսաստանում խիստ էր ավելի, այնտեղ չէին կարողանում անել։ Բերեք մասին ավելի շատ խմբերին օգուտ էր տալիս։ Ռոբերտ Քոչեյան սիրում էր ջազ եւ ամբողջ Հայաստան սկսեց ջազ երգել, ջազ համերգներ։ Հիմա անցնենք շախմատի։ Չէ, բայց 70-ականներից էր ջազներից էք, պարոն Աղաբաբյան։ Ուզում եմ ասեմ, որ դա պիտի մարդու բանը։ Ջազը Արտեմի Այվազյան կար, ջազ կար, ինչ քաղաքական գործ չէ։ Ես մեր օրերի դժգոհությունն եմ պարպում, որ չէ, Ռոբերտի ժամանակ սա ջազ էր։ Դե հա, մեր մոտ հիմա էլ սա, այդ սաղը Պաշտոնյանն էր։ Ներեցեք, երբ որ ես փոքր էի, հանրային ռադիոյով անընդհատ հնչում էր շատ լավ երաժշտություն, եւ մեր ռոմանսները հայկական եւ ջազ լավ վիպորակով երաժշտություն եւ մանավանդ դասական, եւ իմ սերունդը ու իմ սերնդակիցները մեծացել են հենց այդ երաժշտության հիման վրա։ Եվ այդ ժամանակ չկար որևէ քաղաքական ուժ, որը կարող էր ներազդել երաժշտական ոճի ու տեսակի ձևավորման վրա։ Սակայն այսօր ցավոք, այո, դուք ճիշտ եք, շատ դեպքերում ներազդում են, ոչ միշտ լավ առումով։ Գիտեք, տարիներ են եղել, երբ սովորական, ուրեմն չեմ ասում արվեստագետ մարդիկ, հայ, այլ արվեստասեր մարդիկ այցելում էին օպերա, եւ այդ գիտեք ինչ էր, այնտեղ հնարավոր չէր ուղակի գալ, տոմս գնել եւ մտնել, անպայման պետք է նախապես դա ունենայի։ Մարդիկ գալիս էին եւ այդ արվեստը իսկապես գնահատում էին, գուցե եւ գիտեք ինչ, այնքան էլ ասենք շատ մոտ չէր մեր ընդհանուր կենցաղին, բայց շատ-շատ մարդիկ գնում էին։ Ես հիշում եմ, օրինակ իմ ծնողներն էլ էին գնում, ես շատ հաճախ հարցնում էի, բայց դա ինչ է, ինչ որ դուք սիրում եք, դրա համար եք գնում, իրանք ասում են ոնց, բայց
Ոնց չգնաս անուշը լսես, բան հետաքրքիր մոտեցում կար, այդ բաները հիմա վերացել է, հիմա գիտեք հիմա զորով մարդկանց ուզում են ինչ-որ մի տեղ ուղարկել։ Պարոն Աղապաբյան, խնդրում եմ, հիշեք ձեր խոսքը, մենք կշարունակենք կարճատև դադարից հետո։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր խոսում ենք ամենաթանկ ու կարևոր մեր զարգերակի մասին, խոսքը Երևանի մասին է, որովհետեւ ուզենք թե ոչ այն արյունատար համակարգի ամենակարևոր ճյուղն է հանդիսանում այսօր Հայաստան աշխարհի համար, պարոն Աղաբաբյան։ Իմ կարծիքով այդ այսօր մենք լուրջ խնդիրներ ունենք այդ իմաստով, որ օպերա չեն գնում, որովհետեւ օպերայում կարող է մի շատ ռաբիս համերգ լինի, այդ բանը դաշտ է, էներգետիկ դաշտ, օպերայի թատրոնի եւ այլն, պետք է իր բարձրության վրա պահանջի։ Արենդայով տալիս են ամեն տեսակ հիմարություն, որը որ, օրինակ, Սարյանի նկարը, որ պատկերասրահում կախված է, այնտեղից այ վերնիսաժի չկա էլ տանել նկար կախել։ Ինչպես խոսքը հասկանալ լինի դրա մասին ասում։ Կամ Սարյանին ամենտեղ չի կարելի կախել, ինչպես Մինասին նկարների նկատմամբ։ Դե դալի չկա քաղաքում, միա դալի չէ։ Հա, բայց չի կարելի ինչ որ ռաբիս համերգներ անել, օրինակ օպերայի դալիչում, չի կարելի։ Չի կարելի գցել այդ աշխատը։ Բա որտեղ անեն դալի չկա։ Հետո չանեն։ Եթե խնդիր է օպերայում պիտի անեն կամ պիտի չանեն, թող չանեն։ Մենք խնդիր ունենք, չէ՞, բարձրացնել։ Թող չանեն։ Մշակույթը ազգի մեջ մտցնելու հատուկ ծրագիր է պետք։ Դու կարծում ես այն ժամանակ, որ այդպես իրան-իրան չէր կատարվում։ Չէ, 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 դա ծրագիր կար, աբոնեմենտներ էին բաժանում, չգիտեմ, դպրոցներում բաժանում էին, մենք էլ բազմիցս գնում էինք թատրոնների անպայման։ Եթե ինքնաոսի թողես, ոչ մի բան էլ չի ստացվի։ Գիտեք, հիմա էլ կա այդ ծրագիր, բայց հակառակ նպատակը արժե զերկելու ֆունկցիա է իրականացվում։ Եվ 20-25 տարի առաջ գնանք ու գանք միջև մեր օրերը։ Գիտեք ինչ, հիմա ես խոսեմ թանգարաններից, բազմիցս ասել եմ, նորմալ երկրներում անգամ քիչ զարգացած, որ պատմությունը որոնց շատ ավելի կարճ է քան մերը, սովորություն կա, որ մարդիկ ամիսը մեկ պետք է գնան ընտանիքով թանգարան կամ ցուցահանդես։ Երևանում հոյակապ ցուցահանդեսներ են բացվում, թանգարանները չեմ ասում, հոյակապ նկարիչներ կան իրոք, որոնք ուղղակի ափսոս են, միայն բացման օրը մարդիկ գալիս են և վերջ, հետո այն մյուս օրերը մարդ չկա։ Իսկ ժողովուրդը գնում է թանգարան, երբ որ հյուր է ունենում, ասում է հյուր ունենք, ուզում ենք գանք թանգարան, հաճախ են զանգում, սա պետք է դառնա պահանջ մարդու համար, ոնց որ հաց ուտելն է ամեն օր կամ ջուր խմելը, նույնը պետք է լինի մշակույթը, համերգը, թե թանգարանը, թե ցուցահանդեսը։ Իսկ Վիկտորիա և Ալբերտի սրահում, չեմ նշի անունը տվյալ ցուցահանդեսի հեղինակի, մի քանի ամիս առաջ արդեն հերթագրվում էին մարտիկ եւ տեղ չկար, մենք չկարողացանք մտնել։ Այսինքն ահա այդ պատկերն է Անգլիայում։ Սրանք իհարկե տարբեր արժեքներ են, ես գիտեք հիշեցի, որ Ռիգայում ընդամենը 1 կամ 2 տարի առաջ Իգոր Կրուտոյը վարձակալել էր ամբողջ իրենց օպերային գեղեցկագույն շենքը իր տարեդարձը նշելու նպատակով։ Սա մենք խոսում ենք եվրոպական քաղաքի մասին։ Ազգանունը արդեն ամերիկացի է։ Չէ, բայց Ռիգան տիպիկ եվրոպական քաղաք է։ Գուցե ժամանակը ուզմալինի, չի կարելի։ Բաներ կան, որ չի կարելի։ Այո, այդ ժամանակը բերում է իր պահանջները ցավոք եւ մենք չունենք։ Գներեք, ես մի բան եմ ուզում ասեմ, քանի Վիկտորիա Ալբերտին հիշեցինք։ Մի ֆիլմ կա Վիկտորիա Ալբերտի մասին։ Ամուսինը, որը ճարտարապետ է, Ալբերտը, գալիս է կնոջն, ասում է, որ գիտես, միջազգային այդ համաշխարհային ցուցահանդես, որ Լոնդոնում պետք է լինի, մենք ընտրել ենք արդեն շենքը, պրոյեկտը հաստատել ենք։ Բայց այդ բանի մեջ, պարկի մեջ մի հատ ծառ պետք է կտրենք։ Այդ ծառի համար ձեր թույլտվությունն է պետք, թակուհու։ Պատկերացնում եք։ Ես ինչ եմ ուզում ասեմ, Երևանում ծառ կտրելը, կներեք, չորացնելը, դա պրոբլեմ չի ոչ մեկի համար։ Ոչ մեկը պատասխանություն չի կրում դրա համար։ Էս է ցավը։ Եվ մի բան էլ ասեմ, որ քաղաքը փրկում են, հասարակությունն է փրկում, հասարակությունը պիտի պայքարի ու դա եղել է Լոնդոնում դեռ 1890-ականներին, երբ որ ժողովուրդը սկսեց պայքարել քաղաքը պահպանելու համար։ Ես մի բան կարելի ասեմ, ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, դա ես չեմ ասել, բոլորս էլ հիշենք, շատ լավ կլինի, հատկապես այն մարդիկ, որոնք սրտի ցավով են մոտենում, ասենք, թե մեր Երևանին, թե մեր արվեստին։ Մի բան հիշենք, որ պետությունը միշտ էլ պատկանում է իշխանությանը եւ իշխանությունը ինչ ուզում այն էլ անում է։
ամբողջ աշխարհում, բայց հայրենիքը մերն է, մենք պետք է այդ հայրենիքին տեր լինենք անպայման, եւ այստեղ ուրիշ կարծիք չի կարող պատահել, չի կարող լինել, եւ այդպես պետք է մենք մտածենք, մենք պետք է այդպես մտածենք, չենք ուզում անում, Ռադիկ, ամփոփելով մարդը պետք է մնա մարդ, ինչ ասեմ, մարդ, մարդը smart լինի, հա, շնորհակալություն, պարոն Պողոսյան. Ես կուզենայի, որ մեր հանրությունը ունենա սեփականատերի զգացմունք։ Եվ շատ լավ հասկանան, որ շինությունները ոչ ճարտարապետ հեղինակինն են, ոչ կառավարությանն են, ոչ մեկինը չեն, ժողովրդինն է եւ ապագայինն է։ Այդ զգացմունքը եթե լինի, այն ժամանակ մարդիկ չեն այդպեսի հեշտությամբ ծառ կտրի կամ քանդի։ Եվ ուզում եմ մի բան ասել Երևանի լավագույն տրադիցիաների մասին, դա լավա որ կա, այն տախտակները, որոնք շենքերի վրա փակցնում են, որը գոնե հիշողություն է եւ ասում է այն մասին, որ ապրել են այսպես, այսպես մարդիկ, որոնց մոռանում են հաճախ։ Այո, շատ ճիշտ եք։ Երբ քայլում ես քաղաքով, իսկապես այդ ցուցատախտակները, հուշատախտակները օգնում են, որպեսզի վերհիշես, վերականգնես կամ գուցե իմացությունը լրացնես։ Ցանկացած քաղաք ունի որոշակի ասոցիացիա, ասում են, որ Հռոմը ազնվական է կամ հիշեցնում է ազնվականի, մի քիչ անխնամ է ու չարաճճի, բայց իհարկե միաժամանակ շատ ներփաճաշակ։ Ֆլորենցիան իր տեսակով էությամբ կին է, մի քիչ սեթևետ, սակայն միշտ շքեղ։ Փարիզը մեծամիտ սնոբ է, կամ չգիտեմ, Նյու Յորքը որպես ակտիվ մշտապես շարժման մեջ գտնվող մեգապոլիս։ Քաղաքների բնորոշումները տարբեր են, սակայն քաղաքամար Երևանը ցանկացած հայ, անկախ նրանից որտեղ է բնակվում, միշտ հիշում է կարոտով, միշտ հիշում է հուզմունքով, եւ շատ լավ կլինի, որպեսզի մենք կարողանանք, եթե չունենք, ստեղծել այնպիսի ճարտարապետական կառույցներ, որոնց մոտ կանգնել նկարվելով առաջին պատկերավոր ասոցիացիան բերի դեպ Երևան, որովհետև մենք չունենք այդպիսի կառույցներ։ Ունենք Մատենադարան, ունենք հրաշալի գեղեցիկ եկեղեցիներ, սակայն դրանք միշտ չի, որ բնորոշում են հենց ինքնին բուն Երևանը։ Կարևոր է, որ վերականգնվել է միմյանց բարևելու, միմյանցով հետաքրքրվելու գեղեցիկ սովորույթը։ Ապրել իրական կյանքով, պահպանել այդ քաղաքը, պաշտպանել նրա շահերը, որովհետև նա ունի մեր պաշտպանության կարիքը, եւ շատ գեղեցիկ երգով Ռադիկ Գաբրիելյանի կատարմամբ Մայնա Ալեսի երգն է Երևանին նվիրված։ Լսենք, վայելենք ու պահպանենք մեր քաղաքը, համար Երևանը, պահպանելով նրան որպես քաղաք։ Ունի միակ լուսե քաղաք, որ կյանքը տոն է միշտ քեզ հետ, հոգիդ ուրախ, որ մանկության հիշատակի մոլորակում միայն սիրո հույսի գետերն են աղմկում։ Ես քո զավակն եմ, իմ քաղաք, իմ Երևան, Հապարական հոգու փարոս ու պահապան, արևահամ անձրևների ոտաբոբիկ զբոսանքներով, Երևանի բարի լույսով։ Ես ոչ հերոս եմ, ոչ գերի, պանդուխտան ծորդ երկու դարի, Աստված կարող ես տուներիր հոգուս կարոտը վիտխարի, տեսա եվ չարը եվ բարին, թե ընկերոջ, թե օտարի, ասա ապին եւ վշտերի մոլորության ճանապարին։ Իմ Երևան հոգի ճեղքով մեր գաղթերով, որդիների սխրանքներով ու մեղքերով, ժամանակի ու պատմության նոր խաղերով, ազատության նոր կարգերով, նոր բարքերով, ես քո մասնիկն եմ, իմ քաղաք, իմ Երևան, կիսված բախտի միակ փարոս ու պահապան, հին բակերի նոր դեմքերով, նոր սերնդի հին ներքերով, հին ընկերոջ, հին կարոտով, ես ոչ հերոս եմ, ոչ գերի, Պանդուխտան ծորդ երկու դարի, Աստված կարող ես ինձներիր, հոգուս կարոտը վիտխարի, տեսա եվ ճարը եվ բարին, թե ընկերոջ, թե օտարի, ասա ապին եվ վշտերի, մեծ հոգսերի ճանապարին, ես ոչ հերոս եմ, ոչ գերի, Պանդուխտան ծորդ երկու դարի, Աստված կարող ես ինձներիր, հոգուս կարոտը վիտխարի, տեսա եմ շարը եմ բարին, թե ընկերոջ, թե օտարի, ասա ապին եմ վշտերի, մեծ օբսերի ճանապարին։
Կա սկիզբ ու վերջ, կա ժամանակ ու մի պատրանք, ուր հիշատակը երջանիկ է և անվախ, այդ թևավոր անկեղծության տիեզերքում, մեզ միշտ սպասում են, հավատում են ու ներում, ես քեզ սիրում եմ, իմ հրաշք, իմ Երևան, իմ որ փոքու միակ փարոս ու պահապան, քո վարդագույն տանիքներով, հին օրերի նոր երկերով, Երևանյան գիշերներով, ես ոչ հերոս եմ, ոչ գերի, պանդուխտ անցորդ երկու դարի, Աստված կարող ես ինձ ներիր, հոգուս կարոտը վիտխարի, տեսա եվ չարը եվ բարին, թե ընկերոջ, թե օտարի, ասապին, իմ վշտերին, իմ աստության ճանապարին, ասապին, իմ վշտերին, իմ աստության ճանապարին. Գաբրիելյանի այս երգով էլ ավարտում ենք այսօրվա մարդկային գործոնը։